Մայիսի 7-ին էլ քննարկվել են Պաշտպանության բնագավառում հայ-հնդկական երկկողմ հարաբերությանն առնչվող հարցեր, ամփոփվել են համագործակցության բնագավառում մինչև այժմ կատարված աշխատանքները։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի եւ Հայաստանում Հնդկաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Յոգեշվար Շանգվանի հանդիպման ընթացքում պայմանավորվածություն է ձեռք բերվել զարգացնել համագործակցությունը ռազմական կրթության, վերապատրաստումների, խաղաղապահության, ռազմական բժշկության եւ ռազմատեխնիկական բնագավառներում։